կասեցում տվեցին գործի, մինչև հիմա դատական նիշ չի կայանում, դատախազի անպարտաճանաչ լինելու առհամարանքի վերաբերյալ, այսպես ասեմ, դատարանը, անցած ուրբաթորը դատական նիստ էր, երկրորդ անգամ դատախազը ներկա չգտնվեց, դատավորը դատը չսկսեց, չշարունակեց, ասեց անհարգալից վերաբերմունքը դատարանի նկատմամբ, ոչ պարզաբանում ատալի, թե ինչի չի ներկայանում, չէ որ մինչև դատարան ներկայացնելը մենք բողոքում ենք դատախազին, դատախազը մերժում է. Այսինքն, արի ներկայացի դատարան, ասա ինչ հիմքով ես մերժում, դե պարզ է, այս 10 տարի, եթե գործը նախաքնության մեջ լինի, քանի հատ դատախազներ փոխվեն, քանի հատ քննիչներ փոխվեն, ինչ է, այդքան քրեական գործը պիտի նստեն ուսումնասիրեն, դատախազը ոչինչ չի հասկանում մեր քրեական գործից, նոր դատախազը ոչինչ չի հասկանում ու քրեական գործը չի կարդացել, դրա համար վախենում է, որ դատարան գա, որովհետև ծնողի իրավահաջորդները արդեն այս 10 տարի է, որ անգիր 18 հատոր գործա, անգիր գիտեմ որեջում որ ինչա գրած, եվ որ Դավիթ Արտուր Դավթյանի մոտ, դատախազի մոտ ընդունելության էի, իրատեղակալների հետ նստած էր, ասի ես ուզում եմ հասկանամ, մինչև իրան գործը ծանոթացած չլինեն, ես գործի վերաբերյալ ոչինչ չեմ խոսալու, եթե ես ասեմ առաջի հատորդ 10-րդ էջում ինչ ա գրված, այդ դատախազը կարա ասի, որ իմ երեխու ճղված շորերն են, ես նոր կշարունակեմ, եթե չի կարդացել, եթե ասենք վճիռա կամ ասենք քննիչի ասածով կամ մնացած տականք դատախազների ասածով պիտի էլեկտրահարումը կարենի մեր երեխու վրա, բա կարեիք առաջի տարին պրծնեիք, դատավարությունը վերջացնեիք, պրծուցնեիք, ինչեք 10 տարի թողնում քնության մեջ, ով ա տեսել, իրավաբան կա, զարմանում ա, ասում ա, չհասկացա, տիկին գարասում ա, ի՞նչ եք ասում, դատարանը մտել 10 թվականին վճիռ է ստացել, 10 թվականից մինչև 15 թվականը հնարավոր չի քննություն անեն, ասում եմ, որովհետև դատարանը գործը վերցրեց, շպրտեց դատախազության երեսին, մեղադրանքը դատարանում տապալվեց, ով էր այդ մեղադրանքի հսկող դատախազը, ով էր գրողը, զինվորական դատախազության